Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել, հենց միանգամից շնորհակալությունով հա սկսեմ, որ հայտնվել եմ այս աշխարհում, որովհետև շատ յուրահատուկ ուրիշ աշխարհ է, ու որ հայտնվում ես յոգայի աշխարհում, իրոք էլ չես կարողանում այդտեղից դուրս գալ, որովհետև դա իսկապես դառնում է քո անբաժանելի մասը կյանքում։ Սկսել եմ ու շատ-շատ շնորհակալ եմ, որ իրոք գտել եմ այս ճանապարհը, որովհետև շատ հարցերի լուծումներ եմ գտել կյանքում այստեղ գտնվելով։ Սկզբից ֆիզիկական այդպես առողջության, հա, համար հայտնվելով եւ շատ-շատ դրական փոփոխություններ գտնելով, ստանալով, հետո նաև այլ ավելի դեպի հոգևոր, այսինքն այդ ներդաշնակությունը, որ կարողանում ես գտնել ֆիզիկական, հոգևոր եւ մտքի այդ երեք բոլոր կետերում, իսկապես շատ կարևոր է։ Մենք սովորաբար կյանքում այսպես անընդհատ պտտվում, պտտվում ենք, դուրս ենք նայում, դրսում ենք ինչ-որ հարցերի պատասխաններ փորձում գտնել, այստեղ գտնվելով դու կարողանում ես արդեն ոչ թե դրսում, այլ փորձել ներսում, քո ինքդ քո մեջ, հա, փնտրել քեզ, փորձել գտնել քեզ, շատ հարցերի պատասխաններ, եւ իսկապես դրանք իրենք իրենց գալիս են։ Այստեղ յոգայի դասերին ինձ համար հայտնաբերել եմ այուրվեդան նաև, որ շատ-շատ կարևորում եմ ու ինձ էլի շատ հարցերի պատասխաններ կյանքում տվեց, որ շատ տարբեր եւ բնավորության գծի, եւ առողջության, եւ շատ տարբեր հարցեր, որ այսպես անընդհատ հետապնդում էր, փորձում ես պատասխաններ գտնել ու չես գտնում, շատ մարդիկ տարբեր տեղերից ինչ-որ բաներ ասում են, բայց դու զգում ես, որ չէ, դա չի այն պատասխանը, որ դու փնտրում ես, եւ իսկապես այստեղ ես ինձ համար այդպես շատ տարբեր բացահայտումներ եմ անում ու էլի անընդհատ դու շարունակում ես դա։ Իսկապես շատ լավ աշխարհ է եւ բոլորին այսպես, եւ երբ որ հայտնում ես այդտեղ, անընդհատ շուրջդ ուզում ես ասել, որ գիտեք, ասես մի հատ հրաշալի աշխարհ կա, եկեք, ձեր խնդիրները կլուծվի ֆիզիկականից սկսած, հետո հասկանում ես, որ իրականում այդ ֆիզիկականի ետևում հոգևոր ինչ որ խնդիրներ է, հա, որ բերել է քեզ այդ ֆիզիկականին է հասցրել, ու այդպես խորանում ես ու շատ-շատ հարցերի պատասխաններ ես գտնում ու կյանքդ փոխվում է, սկսում ես կյանքին այլ կերպ նայել, վերաբերմունքը մարդկանց նկատմամբ, շրջապատդ է սկսում ինչ որտեղ փոխվել, որովհետև արդեն քո էներգիայով, քո այդ մտածելակերպով արդեն սկսում ես քեզ ձգել այն մարդկանց, ովքեր հասկանում են քեզ, ում հասկանում ես դու արդեն, խոսքով շատ էական փոփոխություններ ա լինում։ Եւ ամենակարևորը, որ երբեմն մարդիկ մտածում են, որ յոգան զուտ միայն այսպես գալ վարժություններ անել, չէ, բավականին ինքը այսպես շատ խոր է ու այդ դրանից այն կողմ, որ բոլոր կետերում դու գալիս ես բալանսի, այնպես որ պետքա փորձել, հենց մի անգամ հայտնվում ես այստեղ իսկապես եւ ճիշտ տեղում, ճիշտ ուսուցիչների հետ, հա, երբ որ աշխատանք ես սկսում, դա դառնում է ուղղակի կյանքի մի մաս։